Սկսեմ ֆուտբոլից, որ ասում եք, դե մենք ձեր նման չենք, մենք մեր հավաքականի կողքը կանգնած ենք, նենց էլ չի, որ էլի մենք Հոնդուրասի հավաքականն ենք երկրպագում, մենք էլ Հայաստանի հավաքականի երկրպագուներն ենք, բայց եթե 9-1 արդյունքով պարտվում եք, չենք կարող էլի մենք մեզ հաղթած համարենք, չենք կարող մենք մեզ հաղթած համարենք, տենց է կյանք, տենց է, եթե 9-1 ու տենց պարտությունների շղթայով սենց գնում ենք, ես էլ երկրպագու եմ, բայց նյարդերս չի ելիքում էլ ֆուտբոլ նայելու, ոչ առողջություն ա մնացել, մի հատ ֆուտբոլ նայեմ, էդ էլ զրկեցիք այդ հնարավորությունից, մեկ էլ հայտնի լողորդի բանն եմ, էլի անեկդոտն եմ ուզում հիշենք, որ ասում էր դե լավա չեք խեղդվել են, որ մրցույթին մասնակցել ա, մխիթարում են, ասում են լավա մրցույթին լողորդը չի խեղդվել, մխիթարենք մեզ դրանով։ Ինչ վերաբերվում ա մեր թեմային, կենսաթոշակներին, ուրեմն վերջերս էլի մի շատ ծանր դեպքի ականատեսի եղանք, երբ որ թոշակառուն երկար ուրեմն մտածելուց հետո իր հանապազորյա հացը գնելու թե հոսանքի վարձը մուծելու, այդ կինը ուրեմն ձմեռվա այդ ցրտաշունչ այդ օրերին իր կյանքի վերջին օրերն է ապրել։ Սա մեր իրականությունն է, որ մարդը չի իմանում այդ կոմունալ վճարները տա, այդ հացը գնի, թե ինչ անի, այդ 30, լավ 40,000 դրամով որևիցե մեկը կարող է ապրի, կամ այդ որոշել եք, որ 33,000 դրամ է սպառողական զամբյուղ, այդ 33,000 դրամով ում տան, որ կարողանա ապրի։ Կա ինչ-որ մեկը, որ կարա 33,000 դրամով, կամ 40,000 դրամով ապրի։ Կա ինչ-որ մեկը, որ կարա օրինակ այդ գումարով մի հատ էլ, չգիտեմ, գույքը հարկ տա, մի հատ էլ տրանսպորտից օգտվի, եւ այլն եւ տենց շարունակ։ Կամ գնա հիվանդանոց, մարդա, տենց շատ նամակներ եմ ստանում, ես մեր հայրենակիցներից, որ այդ խնդիրը ունեն, դեղորայք առնելու խնդիր ունեն։ Ու մենք, ստեղ պոպուլիզմ չի, խորհրդարան է, մենք պետք է գանք ստեղ հարցերը բարձրացնենք։ Մի հատ է մուննատ է գալի, արևելքից, արևը դուրս է գալի, արևմուտքում մայր է մտնում, չէ հա։ Իրոք։ Փոխանակ դուք մտածեք ձեր խոստումները կատարելու մասին, ասեք մի հատ ներողություն ենք խնդրում, սիրելի հայրենակիցներ ջան։ Չէ, ասում եք, բան ա, եկել եք, բան եք անում։ Մենք ձեր ծրագրում են գրած, գոնե չէին գրել ծրագրում։ Ես մեկ բան էլ հիշեցի, ու սենց դուք որ խոսում եք հիշում էլի, սարսափ ֆիլմ էր հիշեցնում, որ օրինակ 2050 թվին դուք լա իշխանության եք, Հայաստանի հավաքականն էլ, այդ որ ասում է բանա, չէ, աշխարհի չեմպիոնա դառնալու։ Շատ տխուր է պատկերը։